Դերասանուհի Մերի Մակարյանն Instagram-ի էջում գրառում է կատարել հորաքրոջ մաֆան մասին։ Նա մասնավորապես գրել է. Գիտեք, երբեք չեմ հասկացել մարդկանց, ովքեր սոցհարթակն օգտագործել են, որպեսզի խոսեն իրենց մահացած ընկերոջ կամ բարեկամի հետ, ասելով թե ոնց են կարոտել, դիմելով թե ախր ինչի թողեցիր մեզ եւ նմանատիպ մտքեր, որոնք հանգուցյալն այլ աշխարհից չի կարդում։ Մարդու պետք է սիրել նրա կենթանության օրոք ու հասցնել գրկել ու ասել հոգում կատարվածը։ Ես ցավոք չհասցրեցի մի վերջին անգամ ամուր գրկել ու գոնե հրաժեշտալ իմ շատ սիրելի անչափ բարի իմ հոգատար ու նվիրված հորաքրոջը։ Հիվանդ էր, տանջվում էր արդեն ու թեև ասում են հանգստացավ, հոգին խաղաղվեց։ Միևնույն է, նա իր հետ տարավ իմ մանկության մի մասնիկը, բրնձով փլավի համը, Վիետնամ խմորեղենը, Դավիթի սենյակը, իր սենյակի մեծ հայելին, դպրոցը, որտեղ նա դասավանդել է մաթեմատիկա, իսկ ամառներն ինձ հետ տարել կամ դպրոցի ճամբար կամ գյուղ։ Սիրում էր ինձ, սպասում էր ինձ, հպարտանում էր ու շնորհակալ էր, ես էլ շնորհակալ եմ, որ գոնե կարողացել եմ կատարել նրա համեստ ցանկությունները, ժպիտ ու գոհունակություն տեսել նրա այդքան մեղ, բայց կյանքի անտեղի հարվածների սկնճիռներ առաջացած դեմքին, անմահ չէր, այո, և սա է կյանքը, ես կորցրեցի հարազատ հոգի։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։